նախագահությունն արգելի գործընկերներ, ոչ տարվա ընթացքում մականատես ենք լինում մեր ազգային անվտանգության ուղղակիորեն անդրադարձող սահմանակից, դաշնակից և գործընկեր պետությունների մասնակցությամբ միջազգային լարված գործընթացների, դրանց թվում ազգային շահերի պաշտպանի քողի ներքո իր եսակենտրոն քաղաքականությամբ զանազանվում է Թուրքիայի նախագահ Էրդողանի մենատիրական և թվացյալ հայրենասիրության անթակույց գործելաուճը։ 19-րդ դարի սուլթանական քաղաքական բարքերի հետևորդ Էրդողանի ղեկավարած թուրքական իշխանական համակարգի բազմաթիվ ներկայացուցիչներ մեկ անգամ չէ, որ հանդես են եկել քաղաքական շոուի դասական կանոնների համաձայն, պանթուրքիստական սին հայտարարություններով և արժանացել քաղաքակիրթ աշխարհի կոշտ դիրքորոշումներին։ Սակայն հարևան երկրի պետական իշխանության համակարգը ոչ մի կերպ չի հանդարտում Ռիզեի համալսարանում հնչեցրած զավթուական հայտարարություններ, քրդական տարերի հանդեպ նոր և աննախադեպ հաշվարդար քայլեր, ինչը ստիպում է բարձրաձայնել մտահոգիչ և կարևոր հարցեր. Ինչու է խաղաղասիրական և եվրոպական արժեքների հետևորդ համարվող պետության ներկայիս իշխանական համակարգը թուրքական հանրության համար արհեստական անջրպետներ ստեղծում այլ ազգային հանրությունների հետ փող շփումներում, արդյոք մոռացել են այն մեղքերի մեծ բեռը, որը 19-ից 20-րդ դարում իրենց նախորդ պաշտոնակիցները թողեցին թուրք ազգի և ոչրագորդ իշխանություններին աջակցող գործիք դարձած ազգերի ուսերին, միթե կարծում են ուրանալով կարող են շեղել բոլորին, այդ թվում իրենց քաղաքացիներին, իրենց ազգի զավակներին, իրենց իսկ շարքերում օր-օրի ավելանում են իրականությանը ստապ գնահատող այն անձիկ, ովքեր անցյալի հետ չեն վախենում առերեսվել, միթե բոլորին պետք է հետապնդեն և պիտակավորեն, հասկացեք ի վերջո, այն պաշ ճշմարտությունը, որ աշխարհի այս հողակտորի սահմաններում անկախ մեր ազգային, քաղաքական, կրոնական պատկանելությունից վաղ թե ուշ մենք հարաբերվելու ենք, ավելին պատմության կողմից մենք դատապարտված ենք կողքի քայլելու, և ինչ դուք որ այդքան պատմաբանների մեջբերումների անելու գիտակ եք, չեք հիշում, դաշ չեք քաղում համատեղ անցած մեր ուղուց, պարոնայք թուրք պաշտոնյաներ, այս բարձր ամբիոնից կոչ եմ անում ձեզ փոխել ձեր քաղաքականությունը, բանականության հաղթանակը պետք է թելադրի ձեզ ուշ գտնելով թոթափելու սեփական ազգի առանց այն էլ արնաթաթախ խղճին ծառացած մեծ բեռը, առերեսվելու ձեր պետության անցյալի և ներկայի մարդկային ծանր պատմություններին, միասին գտնելու դեպի ամերաշխության տանող ճանապարհը։ Հասկանում եմ նաև, որ դժվար է գիտակցել և ընդունել հատկապես նախնիների թանցանքները, սակայն արդար մղման դեպքում հայի ձեռքը միշտ բաց է, սա ոչ այնքան բարի կամքի, որքան պատմության դասերի ամփոփ գնահատականի թելադրանք է, մի գնացել ձեր նախնիների տրորած արյան արահետով։